Ողջույն նրանց, ովքեր չեն վստահում ժամանակակից զանգվածային ապատերեկատվության միջոցներին եւ համացանցում մեզ են միացել ալտերնատիվ ինֆորմացիայի աղբյուրներ որոնելիս։ Մի խոսքով ողջունում եմ նրանց, ովքեր փնտրում են։ Աշոտ Մանուչարյանի հետ ենք փորձում վերծանել ժամանակակից գաղտնագրերը, բացահայտելով աշխարհում տեղի ունեցող իրական պրոցեսները եւ քաղաքական գործիչների փորձելով բացահայտել քաղաքական գործիչների իրական մտադրությունները։ Ողջույն, պարոն Մանուչարյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Իդեպ հենց զանգվածային լրատվամիջոցներից էլ ուզում եմ սկսենք մեր զրույցը։ Ինչ են անում աշխարհի զանգվածային լրատվամիջոցները, ուր են տանում աշխարհը եւ ինչ նպատակ են հետապնդում։ Նրանք իրականացնում են ծառայությունը աշխարհում իշխող ուժերին, որպեսզի նրանք կարողանան պահպանել իրենց իշխանությունը, ամրացնել։ Դրա համար պետք է մարդկանց գիտելիքները, մարդկանց մանիպուլյացիայի ենթարկել, նրանց սխալ պատկերացումները ձևավորել։ Այդ ոչ թե հատուկ ընդգծված սխալն է կարևոր, այլ այնպիսի պատկերացում ունենան, որպեսզի իրականացնեն այն ամենը, ինչ անհրաժեշտ է ուրեմն աշխարհում իշխող ուժերին։ Այսպիսին է։ Այսինքն ժամանակակից զանգվածային լրատվամիջոցների խնդիրն է Ա. շեղել մարդկանց գլխավոր խնդիրներից, Բ. դաստիարակել սպառող, այլ ոչ թե արարող ստեղծող, ճիշտ եմ հասկանում։ Անկասկած։ Ընդհանուր խնդիրը, եթե այսպես մտածենք, մարդուն մարդկային էությունից շեղելու հարցն է, մարդկային առաքելությունից։ Այսինքն մարդուն ուղղել այնպիսի ուղղությունների վրա, որտեղ դրսևորվում է նրա, ասենք, կենդանական բնությունը, որ նա ապրում է դրան համապատասխան, որովհետև մարդուն ինչքան ավելի կենդանի է դարձում, ինչքան նա դրանով է ապրում, այնքան ավելի հեշտ է դրան մանիպուլյացիա ենթարկել, եւ այդ խնդիրը կատարելով, մանիպուլյացիոն խնդիրը կատարելով, պարզապես մարդիկ լուծում են իրենց խնդիրը, որպեսզի պահպանեն այն աշխարհը, պահպանեն իրենց այն դիրքը աշխարհում եւ ուժեղացնեն, որը իրենց անհրաժեշտ է։ Եվ այս տեսակետից, որպեսզի մենք խուսափենք այդ հարցադրումներից, այդ մոտեցումից, իրոք այդ ձեր նախաձեռնությունը շատ ողջունելի է, որ դուք փորձում եք ներկայացնել իրականությունը ինչպիսին է, որպեսզի մարդիկ մի շանս ունենան դուրս գալ այն ուրեմն ուղեցրից, որը նրանց պարտադրված է, ուղղակի ազդելով նրանց վրա կերծ ինֆորմացիա տրամադրելու։ Հիմա այնինչ միասին փորձում ենք անել, ես դա հասկանում եմ որպես ինֆորմացիոն հատուկ ջոկատայինների գործելակերպ։ Այսպես ես ասեմ, որպեսզի պարզնի, կա այդտեղ դասական խնդիր, երբ որ այդ ինֆորմացիոն պատերազմների մասին խոսում են, մի դասական խնդիր կա, կոչվում է կրյայի խնդիր, ուրեմն կրյան ունի պատյան, եւ աղվեսը ուզում է ուտել կրյային, պատյանը խանգարում է, հիմա ինչպես անի, որ պատյանը կրյայի վրայից հանի։ Ուրեմն անտարում եք սկսում են ինֆորմացիա տարածվել, որ հայտնվել են նոր պատյաններ, որոնք շատ ավելի թեթև են, օթային են, շատ ավելի մաքուր են, միջատներ, բան եւ այլ եւ այլը չկան մեջը, խոնավ չեն, մաքուր են եւ այլ եւ այլը, եւ կան կետեր, որտեղ կրյան կարող է հին պատյանը շպրտել մի կողմ եւ փոխարենը ստանալ նորը չնչին, այսպես վարձով։ Կրյան առաջի պահին, երբ որ դա լսում է, այսպես ուշադրություն չի դարձնում, հետո երկրորդ տեղ, երրորդ տեղ, նորանոր այսպես փաստարկներ եւ այլ եւ այլ եւ այլ, եւ վերջապես մի օր համաձայնում է, մոտենում է այն ծառվից մեկին, որին ասել է, որ կարող է շպրտել պատյանը, եւ որ նոր օթայինը ստանա, շպրտում է պատյանը եւ նույն վարկյանին տեսնում է աղվեսի դնչիկը, եւ վերջին ակնթարթին նավակե այսպես կյանքի իր հիշում է, որ ախր ագրապները իրեն ասում են, որ այս վերջերս աղվեսը հսկայական փողեր է ծախսում, որպեսզի կաչաղակներին ինչ-ինչ պատվերներ տա, որոնք լուր էին տարածում անտարում։ Այսա տիպիկ խնդիրն է այդ ինֆորմացիոն համակարգի, եւ եթե կրյան ուզում է փրկվել, նա պետք է տեղյակ լինի, որ պատյանի մասին խոսակցությունները կեղծ են։ Շնորհակալ եմ, Աշոտ Մանուչարյանի հետ էինք վերցանում ժամանակակից գաղտնագրերը։